Կենտրոնական բանկը 0.5%-ով բարձրացրեց վերաֆինանսավորումը, սահմանելով այն 6.5%. Այս փուլում փողը թանկացնում են, որ մարդիկ կրճատեն գնումների ծավալը։ Պարզվում է, ամիսներ շարունակ խնայած գումարները ամռան հետ սպառողները սկսել են շատ ինտենսիվոր են ծախսել, բացատրում են գլխավոր դրամատանը։ Փաստացի ինչա տեղի ունեցել, այդ հետաձգված սպառման մի զգալի մասը արդեն դուրս է եկել, կարելի ասել շուկա, այդ սպառումը արձանագրվել է եւ դա էլ ազդեցություն է թողնում գնաճային միջավայրի։ Վերաֆինանսավորման տոկոսադրույքի բարձրացման միջոցով ֆինանսիստներն ակնկալում են բանկերի տրամադրած վարկերի եւ ընդունած ավանդների տոկոսադրույքի ավելացում, ինչը բնակչությանը կդրթի գումար ծախսելու տրամադրվածությունից անցնել խնայողության։ Դա էլ իր հերթին կմեղմի գնաճը։ Սեզոնային գյուղմթերքի, վարունգ, լոլիկ, կարտոֆիլի էժանացումը հարց չի լուծում։ Քիչ չէ միջազգային բորսաներում ձեդ կարագ շաքարավազը թանկացել են 80 եւ ավելի տոկոսով, աշխարհում կորոնան հաղթահարելու սպառումների վերականգնման ընդհանուր աճի ֆոնին սննդամթերքի պահանջարկը կտրուկ ավելացել է։ Առաջին անգամ չի, որ մենք սրա մասին խոսում ենք, այսինքն առաջարկի կողմից եկող գնաճի հետ կապված, բայց առաջին անգամ է, որ մենք մտահոգություն ենք արտահայտում պահանջարկի կողմից Հայաստանում ստեղծվող գնաճի հետ կապված։ Մեր գործողությունները ըստ էության հենց միտված են այդ մասնավոր սպառման արագանցիկ աճը որոշակիորեն զսպելուն։ Նույնիսկ այս իրավիճակում տարվա համար կանխատեսվող գնաճը ըստ կենտրոնական բանկի լինելու է 7%-ի սահմաններում։ Գալստյանի թիմնի դեպ վերանայել է նաև տնտեսական աճի կանխատեսումը։ Շինարարության գյուղատնտեսության տեմպը սպասվածից ցածր կլինի, փոխարենը տուրիզմի եւ ծառայությունների աճը կբարձրանա ընդհանուր ավելացնելով 2021-ի համար սպասվող ցուցանիշը։ Մենք ակնկալում ենք նախկինում շինարարության համար 4.7, հիմա գրեթե զրոյական աճ։ Գյուղատնտեսության համար ակնկալում ենք 2.7, հիմա ակնկալում ենք 2.3, մինչդեռ օրինակ արդյունաբերության համար 0.7-ից 4.5% աճ վերանայվել, ծառայությունները 1.2-ից 61. Ու մենք ձեզ ասում ենք, այս պահի դրությամբ մեր կարծիքով ամենահավանական տնտեսական աճի թիվը, որը 4.6% է 2021 թվականի համար։ Հնարավոր բոլոր ռիսկերի գնահատականում կենտրոնական բանկը ընտրական գործընթացների ազդեցությունը տնտեսական զարգացումների վրա այս պահին որ չեզոք է համարում։ Մեր բազային սցենարում դրված է, որ ընտրությունները անցնում են հարթ առանց միջադեպերի, ու մենք ոնց որ քաղաքական պրոցեսները տնտեսական պրոցեսների վրա ազդեցություն չեն ունենում։ Տնտեսական վիճակի վրա ազդեցություն Գալստյանի կարծիքով հնարավոր է եւ կարող է թողնել կորոնա պատվաստումների մակարդակը։ Ասում է, կուզեին վակցինացիայի տեմպն արագանար, որ աշնանը հանկարծ եթե կովիդին նորալիք բարձրանա, հայկական բիզնեսը չզրկվի տուրիստներից կամ ներդրողներից։ Տերմինե Բաղդասարյան, Լուրեր։